Հանուն հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Սիրելի քույրեր, եղբայրներ, գիտեք, պահքի օրերի մեջ ենք և հավատանք և հուսանք, որ ամեն մեկս անկեղծ գնում ենք Աստծո առաջ և այս գնալուց սրտանց ենք գնում, ոչ թե լոգ պարտականություն, ոչ թե ինչ-որ մեկին ցույց տալու համար, այլ անկեղծ գնանք Աստծո առաջ, որ Տերը մեր կյանքերը մաքրի և գնալուց խոնարհվելով գնանք Աստծո առաջ, ոչինչ դարձած գնանք Աստծո առաջ, որ Տերը մեզ լցնի և բժշկի, ների ու բարձրացնի։ Աստծո խոսքից կարդալու ենք հետաքրքիր մի հատված, որը բոլորից շատ հայտնի է, Երկ-երկոց, 2-րդ գլուխ, 15-րդ համարը։ Հետևյալ խոսքն է ասում. Հոր որդու Սուրբ Հոգու անունով, ամեն։ Բռնեք մեզ համար փոքրիկ աղվեսներին, այգիների ապականիշներին և մեր որդերը կրծողներին։ Մեկ այլ թարգմանության մեջ ասում է, մանր աղվեսներն են այգին ապականում, հա, ծանոթ խոսքա, չէ, հույսով են բոլորիս, այո։ Հետաքրքիր է, որ պահքի օրերի մեջ, երբեմն մենք մտածում ենք, ինչեր եմ ես անում, բայց կարևոր է, որ անդրադարձ անենք փոքր աղվեսներին, հա, փոքր մեղքերին, որը միգուցե մեր համար աննշան է, միգուցե մտածում ենք, հա, այդ ինչ է, այս մեկի հետ համեմատած, բայց իրականության մեջ մեղքը մեղք է մնում, սիրելիներ, և Աստծո առջև մեծ ու փոքր մեղքեր, չգիտեմ, չկան, մեղքը մնում է մեղք, և ավելին ասում է, Աստված լույս է, և լույսի մեջ բնավ խավար չկա, խավարի փոքրիկ նշույլ անգամ չկա, և Աստված ուզում է, որ երբ որ մենք կանգնում ենք այս սրբության ճանապարհի մեջ, մենք էլ գնալով մաքրվենք և մեր մեջ փոքր ինչ անգամ այդ խավարը չլինի, այդ մեղքը չլինի։ Այս պահքի օրերի մեջ մի քանի բաների մասին եմ ուզում խոսել, անդրադարձ անենք նախ սովորություններին։ Որպես քրիստոնյաներ մենք տարբեր տեսակի սովորություններ ունենք։ Երբեմն մտածում ենք, հա դա ես այսպիսին եմ, տարիքս անցել է, կամ մտածում եմ երիտասարդ եմ, դեռ առջևում ժամանակ ունեմ, հլը կփոխվեմ, հա, տարբեր բաներ ենք մենք մտածում, և այսպես մեր մեջ սովորությունները ամրանում են, թե լավ, թե վատ սովորությունները, ամեն բան սկսում է փոքրիկ մի քայլից։ Օրինակ շատ-շատերը տեղյակ են և գիտեն, որ մինչև երեխայի գիտակից տարիքը, մինչև դպրոցական տարիքը, շատ կարևոր է, որ մենք երեխաների մեջ ներդնենք ճիշտը, լավը, մաքուրը, պարզությունը, և ճիշտ մինչև 7 տարեկան հասակը երեխաների մեջ ձևավորվում է այս իրեն սովորությունները։ Օրինակ հիշում ենք բոլորս, երբ որ փոքր ենք եղել, հավանաբար ձեր ծնողները ձեզ պատմած կլինեն, կամ միգուցե դուք հիշեք, երբ որ մեկ անծանոթ մեկը մի բան էր մեզ տալիս, մենք վերցնում ենք առանց ոչ մի բան ասելու, մեկ է մեր ծնողները ինչ են անում, ինչ պետք է ասես, ինչ պետք է ասես, եթե մենք չենք հասկանում, ասում են, չէ, կրկնում են, ծնողները ասում են, ասա շնորհակալություն կամ ասա ապրես, հա, մեկ է երեխան կրկնում է, թվում է, թե թութակի նման կրկնում է, չէ, բայց շատ կարևոր բան է սա։ Ինչու է այսպես, սիրելիներ, որովհետև մենք ձգտում ենք, որ երեխաների մեջ փոքր տարիքից վարժեցնենք այդ լավ սովորություններին։ Հետագայում տեսնում ենք, որ ընտանիքում, երբ որ երեխան դաստիարակվում է ընտանիքում, այդ սովորությունները, որը փոքրիկ աննշան բաներ են, կամ չար բանը անում, մենք ինչ ենք ասում, ասում ենք, ինչ պետք է ասես, մեկը ասում է ներեղություն։ Փոքր տարիքից պետք է սովորի երեխան ներեղություն խնդրել, շնորհակալություն ասել, ինչու սիրելի քույրեր եղբայրներ, որովհետև մենք էլ Աստծո առջև պետք է սովորենք փոքր բաների մեջ հնազանդ լինել, լսել, ես չասեմ էսի դե փոքր մեղքա, չխոստովանեմ ես մեղքը, ոչ, այլ ընդհակառակը, այս օրերի մեջ և առհասարակ, երբ որ աղոթքի ենք կանգնում և Աստված ինչ որ մի մեղք ցույց է տալիս մեզ հատուկ, չամաչենք, ներեղություն խնդրենք, մեղագանք այդ մեղքի համար։ Երբեմն մենք մեղքերը թողնում ենք կուտակվում է իրար վրա և կարծես թե մեր խիղճը բթանա, կարծես թե մենք էլ չենք ազգում, այդ վատ չենք ազգում անգամ մեղ գործելուց չենք անանգ ստանում,
Եվ սա մեզ ինչ անում կոպտացնում է մեր սիրտը քարացնում է եւ մենք այլևս չենք կարողանում անդրադարձանենք դրա համար շատ անգամ մեղավոր մարդը ինչի ենք ասում չի գիտակցում ոնց որ չհասկանա որ ինքը մեղքի մեջ է ինքը պետք է ազատվի այդ մեղքից ինչու սիրելիներ որովհետեւ երբ որ մենք հարատևում ենք մեղքի մեջ չարը կարծես թե բռնում է մեզ մթագնում է մեր ուղեղը եւ մենք չենք կարողանում այս իրավիճակներից սթափվել կանգնել եւ փորձել զղջալ ապաշխարել եւ յետ դառնալ այդ մեղքերից Ոստի սիրելի քույրեր եղբայրներ, երբ որ տեսնում ենք մեր քույրը եղբայրը մեղք է գործում, առաջինը շատ կարևոր է աղոթել այդ մեկի համար։ Աղոթք անենք, որ Աստված իր խավարած միտքը բացի, որ Աստված այցելություն անի, զղջալու սիրտ տա իրեն եւ պատրաստի այդ մարդու սիրտը, երբ որ գնանք խոսենք, որ ամեն բան ճիշտ անցնի եւ ամեն բան իբարս Աստծո ծառայի։ Ուրեմն մանր աղվեսները փչացնում են այգին։ Մանր աղվես է, փոքրիկ աղվես է, թվում է ինչ պետք է անի, բայց կրծում են, ինչ են անում աղվեսները, գնում այդ արմատները կրծում են, կրծոտում են եւ բույսը, որ պետք է աճի, ինչ է լինում, դրա փոխարեն չորանում է։ Մեր հոգևոր կյանքի մեջ էլ ճիշտ այս ձևով մենք պետք է սովորենք փոքր մեղքերից հրաժարվել։ Կոնկրետ մենք խոսում ենք սովորությունների մասին։ Ունենք սովորություններ ամեն մեկս եւ այս սովորությունները պետք է անցկացնեն Քրիստոսի լույսի ներքո եւ Աստծո խոսքով եւ Աստծուն ապավինած պետք է այն սովորությունները, որոնք վատ տեղեր են մեզ տանում կամ վարժեցնում են մեզ վատ բաների, մենք պետք է սրանցից զերծազատվենք քույրեր եղբայրներ։ Ուրեմն երկրորդ բանը, որ ուզում եմ դրա մասին զրուցենք, այս պահքի օրերի մեջ, որ շատ կարևոր անդրադարձ անենք, երբ որ կանգնում ենք առանձին աղոթքի, ոչ միայն Աստծո առջև քննեմ իմ սովորությունները, իմ բնավորության գծերը, միգուցե ես դյուրագրգիր եմ, շուտ բարկացող եմ ես, խնդրեմ Տեր Աստված, ինձ զորություն տու, ես շուտ չբարկանամ։ Ես ինչ որ իրավիճակի մեջ մեկ է անընդհատ, ոնց որ ուզենամ խափեմ, սխալ բան ասեմ, աղոթք անենք, որ Աստված անգամ այդ պահը, երբ որ հասունանում է, որ ես պետք է մեղ գործեմ, սխալ քայլ անեմ, խնդրեմ, որ Աստված ինձ զորություն տա, որ չընդգնեմ այդ վիճակի մեջ։ Կարևոր մի ընթացք է մեր համար, երբ որ մենք անձնակնության մեջ փորձում ենք մեր կյանքը շտկել եւ փորձում ենք մեր կյանքը Աստծո առջև հստակեցնել։ Որպես քրիստոնյաներ, երկրորդ կետը, որ առանձնացրել եմ, սա վերաբերվում է կարգ ու կանոնին։ Թվում է, թե ինչ է, ես քրիստոնյա եմ արդեն, ինչպես ուզեմ կապրեմ, ոչ։ Աստված, երբ որ առաջագործության է ստեղծում, երբ որ նայում ենք ամեն բան, կարգով, կանոնով դրեց եւ հաստատեց։ Եվ քրիստոնեական կյանքը, սիրելիներ, նաեւ կարգ ու կանոնի կյանքը։ Որպես մարզիկ շատ անգամ ասում են, որն է սպորտսմենների հաջողության գաղտնիքը։ Մեկ գաղտնիք կա։ Մարզիկները կամ սպորտսմենները, հա, ձգտում են իրենց ենթարկել կարգ ու կանոնի։ Եվ այս կարգ ու կանոնը տալիս է իր արդյունքը։ Բայց ինչքան կարևոր է, որպես քրիստոնյաներ, մենք ունենանք մեր կարգը եւ կանոնը։ Աստծո հետ հաղորդակցվելու մեջ, մարդկանց հետ շփվելու մեջ, ընտանիքի մեջ, որ շատ կարևոր է դարձյալ կարգ ու կանոն ունենալ, հա։ Մարդ կա ամբողջ օրը ասում է, դե ես աշխատում եմ, երեխաների հետ ժամանակ չունեմ անցկացնելու։ Բա լավ, ով պետք է անցկացնի քո երեխաների հետ ժամանակ։ Կամ ես ամբողջ օրը ծառայում եմ, ամբողջ օրը ուրիշներին եմ օգնում, բա ընտանիքում էլ օգնության կարիք կա, ով պետք է օգնի։ Այսինքն, երբ որ որպես քրիստոնյաներ մենք հայտնվում ենք ծայրահեղությունների գիրկը, սա շատ վատ բան է։ Աստծո խոսքը ասում է, ով որ չգիտի իր ընտանիքին լավ, ճիշտ վերակացություն անել, հա, հոգ չի տանում իր ընտանիքի համար, ասում է անհավատից էլ գեշը։ Ուրեմն մենք մեր կյանքը պետք է ենթարկենք Աստծո լույսի առաջ, պետք է ենթարկենք անձնակնության եւ հենց ընտանիքից սկսած, առաջինը մեր սրտերից սկսած, ընտանիքից սկսած, այսպես ընդլայնվենք, տարածվենք եւ տեսնենք ինչ կարգ ու կանոն ունենք մենք Աստծո առաջ։ Կտեսնենք քույրեր, եղբայրներ կան, մեկ օր կարդում են, 10 օր չեն կարդում։
Մի ժամ ոգևորված կաղոթենք, մի շաբաթ չենք կաղոթի։ Այսպես կիսաքաոսային կարծես թե հոգևոր կյանք ենք վարում։ Եվ սա երբեմն մեզ տկարացնում է։ Մեր ուժերը ճիշտ նպատակին չեն կարողանում ծառայեցնել, երբ որ մենք մեր կյանքի մեջ չունենք անձնական կարգ ու կանոն։ Երբեմն տեսնում ենք պատարագի ժամանակ, մարդիկ խոսում են, մարդիկ սրան նրան են նայում, սրան նրան են դիտողություն անում։ Մենք մոռանում ենք, որ գնացել ենք Աստծո առջև մեր տիրոջը պաշտելու։ Մեր գործը չի, մեր ֆունկցիան չի, ինչ որ մեկին դիտողություն անելը, կամ եկեղեցու մեջ Աստծո ներկայության մեջ մեկի հետ վիճելը, խոսելը, հրմշտելը։ Սրանք շատ վատ բաներ են, որ թվում է թե ինչ է, հասարակ մի բան է, մեկին թարս նայեցի, մեկին մի քիչ կոպտեցի։ Սրանք լուրջ քայլեր են, մանր աղվեսներն են, որ եթե դեմները չառնենք, եթե չպայքարենք այս բաների մեջ, սրանք կկարծրանան, կդառնան կոշտ բնավորության գծեր, և գիտենք, որ շատ մարդիկ, երբ որ մեծանում են, շատ դժվարությամբ են իրանց բնավորության գծերը փոխում, շատ դժվարությամբ են կարողանում անձնակնության ենթարկել իրենք իրենց։ Դրա համար մենք ամեն ժամանակ, որպես Քրիստոսի աշակերտներ, մենք ձգտում պետք է ունենանք սովորելու։ Այն բանը, ինչ որ իմ Տերը ասում է մեղքը, իմ համար էլ դա պետք է մեղք լինի։ Ինչին որ Տերը ասում է ձգտող եղիր, ես էլ պետք է ձգտող լինեմ։ Ասում է ջանքի մեջ թուլասիր չլինես։ Ինչ ջանքի մասին է խոսքը։ Աստծուն ճանաչելու ջանքի մեջ։ Ինչ ջանքի մասին է խոսքը։ Քրիստոսի միջոցով իր զորությամբ մեր կյանքերը շտկելու ջանքի մեջ թուլասիր չլինենք, մեղքի դեմ պայքարի մեջ թուլասիր չլինենք, բարի քանելու մեջ թուլասիր չլինենք, սիրելիներ։ Ուրեմն սա շատ կարևոր է, որ մենք մեր կողմից պետք է ջանք կատարենք։ Եվ երրորդ բանը, որ կուզեի նաև դրա մասին խոսել, ես ուզում եմ ամեն մեկս դարձյալ անդրադարձ անենք մեր կյանքերին։ Ինչ ա եղել մեր հետ, երբ որ մենք մի բան անկեղծ որոշել ենք անենք։ Ինչ ա եղել, մենք հասել ենք այդ դրան։ Մենք ամեն բան ու գործը թողել ենք, կատարել ենք, ձգտել ենք և ստացվել է այդ բանը, ինչին մենք այդքան ձգտել ենք, կամ ինչը տվյալ օրվա մեջ ցանկացել ենք, որ կատարենք, ամեն բան արել ենք, որ հասնենք այդ նպատակին։ Եվ կարևոր այս պահքի օրերի մեջ, որ մեր մեջ գտնենք այդ բանը և այդ փափագը, նվիրում ունենանք, նվիրման պակաս չունենանք, սիրելիներ։ Անհնար է, երբ որ ես նվիրում ունենամ, ձգտեմ իմ կյանքի մեջ ինչ որ մի մեղքից ազատվեմ և Աստված ինձ զորություն չտա ես այդ մեղքից ազատվեմ։ Երբեմն ալարում ենք, երբեմն ժողովրդի լեզվով ասած մատների արանքով ենք նայում, այդքան էլ լուրջ չենք նայում, որ հետի այդքան էլ լուրջ մեղքա, ոչինչ, հետո մի գուցե կանցնի։ Հա, չենք պայքարում, հանձնվում ենք շուտ։ Բայց անհնար է ամեն օրը մենք ուզենանք զգուշ քայլենք, ուզենանք ուշադիր լինենք, ուզենանք ձգտում ունենանք Աստծուն ավելի մոտենալու մեջ, և այդ ուղղությամբ քայլեր մենք չձեռնարկենք, անհնար է։ Աստված ոնց որ մեր մեղքերը ներում է, բայց նաև ինքը զորություն է տալիս մեղք չգործելու։ Շնորը շատ սքանչելի բան է։ Աստվածային շնորը մեզ զորություն է տալիս, որ մենք մեղչը գործենք, պայքարենք այդ մեղքի դեմ, չհանձնվենք շուտ։ Ուրեմն այս անձնակնությունը շատ կարևոր է, և ես ուզում եմ, որ այսօրվա այս խոսքի, այս պատգամի մեջ մի կարևոր բան հիշենք, և մեր մտքում պահենք, և այստեղից գնանք այս բանը մեր մտքում և սրտում պահած։ Հիշենք, որ մեր հոգևոր կյանքի մեջ առաջընթացը լինում է փոքր քայլերով, փոքր դժվարությունները հաղթարելով։ Եթե ասում է քչի մեջ դու հավատարիմ չես, շատը քեզ ով կտա Աստծո խոսքը, ասում է։ Մենք սկսենք ամենաաննշան մեղքերի դեմ պայքարը և կտեսնենք հաջողություն կունենանք։ Մենք սկսենք փոքր բաների մեջ պարտաճանաչ լինել, բարեխիշ լինել, նվիրում ցուցաբերել, հոգևոր կյանքի մեջ պատասխանատվություն կրել, հա, և կտեսնենք քայլ-քայլ Աստված մեզ կզորացնի։ Մի օր մի տեղ գործ է անում, և այդ խոտերը պետք է հնձեի, ու շատ արագ-արագ այս խոտերի գլխից, երբ որ բռնում քաշում էի, խոտերը շուտ պոկվում էր, բայց տակը արմատները մնում էր։
Այդ շտապելուց ոնց որ արագ մենք արագ ես փոկում էի, բայց տակ արմատները մնում էր, չէի հասցնում հանել։ Ճիշտ այսպես հոգևոր կյանքի մեջը, երբ որ մենք շատ արագ ենք փորձում ինչ-որ բաներ անել, այդ արագության մեջ շատ հաճախ մենք սխալներ ենք թույլ տալիս։ Բայց մեղքի հարցը արմատապես է պետք լուծել, պետք է այդ քոքից հանենք այդ մեղքը, որ այլևս չծլարձակի։ Տեսեք, հասարակ մի բան, ներելը, ներելը այնքան հասարակ է, բայց միևնույն ժամանակ շատ, շատ մեծ բան է, որ հայր մերի մեջ մենք ասում ենք, ներիր մեր մեղքերը այնպես, ինչպես մենք ենք ներում։ Քրիստոնեության մեջ այս հիմքում այս ներելը շատ կարևոր է։ Եթե ես իմ Աստծո պատկերով ստեղծած մեկին չեմ ներում, ու ես համարում եմ քրիստոնյա, ուզում ես անգիր իմացի Աստծո խոսքը, ընտիր մարդ հեղի, մեծ-մեծ բարիքներ արա, բայց եթե դու կա մեկը քո կյանքում, որին դու չես ներում, ուրեմն մենք սխալ ընթացքի մեջ ենք, Աստծո կողմից էլ ես այդ ներմանը չեմ արժանանա, որովհետև հայր մեր ասում է, ներիր մեր պարտքերը այնպես, ինչպես մենք ենք ներում մեզ պարտք եղողներին։ Ես ո՞նց եմ ներում, եթե ինչ-որ մեկին ես կիսատ ներեմ, Աստված էլ ինձ կիսատ կների։ Իսկ ո՞նց է լինում, որ ես Աստծուն ասում եմ, աղոթում եմ, լացելով եմ խնդրում, Տեր, ես մեղքս ների, Աստված այդ իմ մեծ բղծությունը, այդ իմ մեղքը ներում է ինձ, բայց իմ կողքի քույրը, եղբայրը, հարևանը, չգիտեմ ծանոթը, մի փոքր մեղք է գործում իմ հանդեպ, ես տարիներով քեն եմ պահում, մուր եմ պահում ու չեմ կարողանում ներել, ո՞նց հասկանամ։ Դուրս է գալիս Աստված, կարողանում է մեզ ների, ես էլ այնքան մեծ եմ, որ չեմ կարողանում իմ կողակցին ներեմ։ Ուրեմն մենք մեր կյանքը պետք է քննենք և դառնություն չպահենք մեր մեջ, որովհետև այս դառնությունը, այս չներելը մեզ կործանում է և մեզ քցում է շնորից և հոգևոր կյանքից, սիրելիներ։ Տերը թող զորություն տա մեզ, որ մենք կարողանանք մեր կյանքի մեջ ամենափոքր մեղքերը, ինչը որ աննշան է, մեր համար աննշան, բայց դա միևնույն է մեղքը և կարիք ունի խոստով, որպիսի մենք խոստովանենք և մաքրվենք։ Եվ վերջում ևս երկու խոսք, որ կուզեմ Սուրբ գրքից մեջ բերել, Աստված ասում է կեղծավոր, քո աչքի մեջի գերանը տես, նոր ուրիշի աչքի մեջի շուղը տես։ Այս խոսքերն ասող Աստված ինչ է ասում, որ ես մինչ այդ մտածում է, հլը տեսեք իմ դիմացին ինչ մեծ մեղք է գործել, այդ իմ ասած մեծ մեղքը Աստծո աչքին շուղի է նման, բայց իմ մեղքը, որ ես փոքրացրել եմ, ասել եմ, դե իմ մեղքը այդ ինչ մեղքա, որ այդ իմ փոքրացրած մեղքը Աստծո աչքի առաջ գերանի է նման։ Դրա համար ի վերջո ամենակարևորը սա է, սիրելի քույրեր, եղբայրներ, Աստծո աչքին ես ով եմ, իրար աչքին կարողա լավը թվանք, լավը լինենք, վայ ինչ մեղքը արևոր ներեմ գնա, բայց այդ մեղքը Աստծո աչքի առաջ է գարշելի, սիրելիներ։ Եվ հիշենք, ցանկացած մեղք, որ մենք մեղք ենք գործում, նախ Աստծո առաջ ենք մեղք գործում, և Աստծուց էլ պետք է ներեղություն խնդրենք։ Ես երբ որ նոր էի դարձի եկել, այդ եղբայրը երբ որ ասեց, գիտես, մենք մեղավոր ենք, ասեցի, բայց ես ոչ մեկի չեմ նեղացրել, ոչ մի մեղ չեմ գործել, ասեց, գիտես, Աստծո խոսքում գրված է, բոլորը մեղ գործեցին, արդար մեկը չկա, և Աստծո փառքից պակասել են։ Եվ երբ որ ես անդրադարձ արեցի, տեսա իրոք ինչքան մեղքեր եմ գործել, որ ինձ թվացել է, դա մեղք չի, բայց դու մի ասա, դա արած Աստծո աչքին շատ մեծ մեղքը։ Եվ վերջում ուզում եմ ընթերցել այսօրվա օրացույցից Ֆիլիպեցիների 4-րդ գլուխ 8-րդ համարը։ Վերջապես եղբայրներ, ինչ առաքինություն և ինչ գովելի բան որ կա, դրանց մասին մտածեք։ Ուրեմն այս պահքի օրերի մեջ եկեք մտածենք մենք առաքինությունների մասին, մտածենք այդ փոքր աննշան սխալները, երբ որ Տերը մատնացույց է անում, թողնենք մեր կյանքի մեջ վատ սովորությունները, սխալ ապրելակերպը, անկանոն ապրելը որպես քրիստոնյա, հա, և իրականության մեջ չծուլանանք, այլ նվիրում ունենանք, ջանք անենք, թուլասիր չլինենք, չհանձնվենք
փոքր պարտություններից չհանձնվենք, այլ կարողանանք ձգտող լինենք եւ Աստծով հաղթողներ լինենք, սիրելիներ։ Թող Տերը զորացնի ամենքիս, ուշ կարողություն տա, որպեսի մենք, սիրելի քույրեր եղբայրներ, կարողանանք այս պահքի օրերի մեջ ձգտենք սրբության կյանքի եւ հատկապես այն մեղքերը, ինչի վրա որ Աստված դնում է մատը, այդ մեղքերից կարողանանք ձերբազատվել, որպեսի մաքուր սրբված կարողանանք դուրս գալ այս հաղթական բարի պատերազմի մեջ։ Տերը օրհնի, զորացնի ամենքիս, իր անվան ու փառքի համար, ամեն։